կոսկով ես կարի կունենան եւս ուտի նման երկրում եւ արդեն նաեւ ներսի երկրում դրած Ոք սոցիալական հեռավորությունով գնի։ Ինչ անում ես հետ նկարվում։ Բա ո՞վ է նկարում։ Ո՞վ է նկարում։ Տիգրաններ ես եմ։ Ասիլան ուտա։ Նա։ Ապա հետ այդ չես մտցում։ Չէ։ Սեվան չես դու։ Հա։ Սովոր ես սոցիալ նախը։ Դպրոց գնում ես։ Հա։ Որտե՞ղ։ Եբնա։ Ես երբան ծավալել եմ։ Ես հասկացա։ Սեպտեմբեր 15-ից։ Բախի մտան դեմը ասֆալտ չեն անում։ Բայց ահա։ Արում բախ։ Որ փողոց։ Բացա տալիս փաստացի։ Որ փողոց դրա։ Որ փողոց դրա։ Մտան։ Որնա ձերքն արդեն։ Ներ։ Որդը։ Որդը արդեն գնա։ Գրանք տնան ձերքն որ դերը։ Մտնում ես թխից չի երևում։ Դե կարող են որ ասֆալտ են կանում այնտեղ։ Ուրը հայտը մայրիկը բաու։ Դա մի քանի փողոց ասֆալտը պատում։ Ուրը ուրը։ Այդ նա տերան ձեր փողոցը մտածել է։ Բայց երեք փողոց չէ։ Չէ, կարող է ինձ ստեղերը մեր շատ, էլի։ Դիտուշակ մտքում։ Ո՞նց ամիքի դեկանը, ես ինքս։